Հարգելի բարեկամ, նորից շնորհավոր ամանոր եւ գալիք Սուրբ Ծնունդը մեր Տիրոջ։ Միշտ այս ժամանակաշրջանում շատերի մոտ հարցեր են առաջանում այս նոր տարվա ծննդյան տոների կապակցությամբ, թե ինչու է հայ եկեղեցին, հայ ժողովուրդը նախ տոնում նոր տարին ամանորը, հետո Սուրբ Ծնունդը, այն դեպքում, երբ որ ամբողջ քրիստոնյա աշխարհը նախ տոնում է Սուրբ Ծնունդը, հետո նոր տարին։ Կամ էլ ինչու է մեկի մոտ, այսինքն քրիստոնյանու դեկտեմբերի 25, ոմանք 7 հունվար, հայերը 5 հունվար Սուրբ Ծնունդն են տոնում, իսկ Երուսաղեմում հայերը հունվարի 19-ին։ Այս հարցերը հաճախ են տալիս ինձ եւ ես որոշեցի պատասխանել այսօր այդ հարցերին եւ խոսել այս նյութի մասին։ Խաղաղություն քեզ, հարգելի բարեկամ։ Այսօր քրիստոնյա աշխարհը, ավելի ճիշտ եկեղեցիները քրիստոնյա, բոլոր իրենց տոնացույցը կազմում են հուլիանական կամ գրեգորյան օրացույցների շնորհիվ կամ հին եւ նոր տոմարներով։ Հուլիանական օրացույցը սկիզբ է առնում Քրիստոսից առաջ, մեր թվարկությունից առաջ 46 թվականին, որը հաստատում է Հուլիանոս Կայսերը։ Դրա համար էլ այդ անունն է կրում մինչև հիմա հուլիանական օրացույց։ Իսկ գրեգորյան տոնացույց, օրացույց հիմք է առել 1582 թվականին Հռոմի Պապ Գրիգորի կողմից, որը հաշվարկելով հուլիանական օրացույցը տեսավ, որ այդ ժամանակ այդ թվականներին 10 օր հետ էր ընկնում, օրերը հետ էին ընկնում եւ ինքը հաշվարկեց նոր օրացույց, որը հայտնի դառավ գրեգորյան։ Եվ ինչպես ինքը այդ հաշվարկ արեց, օրինակ հոկտեմբերի 4-ին 1582 թվականին 5 շաբթի էր եւ հաջորդ օրը ուրբաթ օրը պետք է լիներ ամսի 5-ը։ Ինչ արեց Հռոմի Պապը, ինքը հաջորդ օրը, ուրբաթ օրը հռչակեց ոչ թե հոկտեմբերի 5, այլ հոկտեմբերի 15 եւ բոլոր այն տոները, որոնք ընկնում էին այդ ընթացքում, ոնց որ ասած չեզոքացվեց, այսինքն անվավեր եղավ ձևովը եւ շարունակեցին տոնացույցը հոկտեմբերի օրացույցը հոկտեմբերի 15-ից։ Դարերի ընթացքում շատ պետություններ, թագավորություններ, երկրներ կամաց Եվրոպայում եւ այլ տեղերում փոխվեցին այդ նոր օրացույցով, գրեգորյան օրացույցով կամ նոր տոմարով սկսեցին հաշվարկել։ Բայց ինչ է տեղի ունենում 300-400 տարվա ընթացքում այդ օրացույցը տարբերությունը ոչ թե 10 օր էր դառնում, այլ 1-1 օր ավելանալով այսօր դառավ արդեն 13 օրվա տարբերությունը եւ 2100 թվականին կլինի արդեն 14 օրվա տարբերություն։ Այսինքն կփոխվի այդ օրերը։ Ուրեմն այս տոնացույցը ամբողջ աշխարհով այսօր ընդունված է, մենք հաշվարկները, հանդիպումները, ինչ-որ գործարքները կամ մեր տներում օրացույցերը կախած որտեղ որ լինենք, պետական աշխարհիկ հաստատություններում, երկրներում օգտագործվում է գրեգորյան տոմարը։ Օրինակ այսօր ես որ այս ձայնագրում եմ, հունվարի 2-ն է։ Հունվարի 2-ն է օրացույցով գրեգորյան տոմարն է։ Բայց եկեղեցական տոնացույցով, այսինքն հուլիանական օրացույցով, որոնք դեռ հետևում են, այսօր դեկտեմբերի 21-ն է։ Դեկտեմբերի 21-ն է։ Բայց բոլորս, եթե օրացույց ունենք, մենք նայում ենք, որ այսօր հունվարի 2-ն է, վաղ հունվարի 3-ին պետք է մեկի հետ հանդիպենք, մենք մարդուն ասում ենք ոչ թե դեկտեմբերի 22-ին, այլ հունվարի 3-ին, բայց եկեղեցական օրացույցի մեջ դա կլինի արդեն դեկտեմբերի 22-ը։ Երևի հասկացաք։ Հիմա գանք ծննդյան, հետո մենք կամաց կանդրադառնանք այս օրացույցներին։ Ուրեմն հունվարի 6-ը Տիրոջ ծննդյան եւ հայտնության տոնն ենք տոնում բոլոր քրիստոնյա աշխարհը,
որը ավանդապար գալիս է մեզ Տիառն եղբայր Հակոբոսից, որը հաստատել է, որ Քրիստոս ծնվեց հունվարի 6-ին, դե ինքը Հովսեփի որդին էր, դե գիտեր Քրիստոս երբ ծնվեց, որտեվ հունվարի 6, այդ հունվար օրացույցը, հունվար ամիսը, դա հրեական հունվարը չէր, դա տևետ կարծեմ օրն էր, որը համընկնում է հունվարի հետ, հրեական տևետ ամիսը։ Ուրեմն քրիստոնյա աշխարհը Քրիստոսի, այսինքն ծնունդը եւ հայտնությունը, մկրտությունը տոնում էր հունվարի 6-ին, բոլորը դա գիտեին։ Բայց Երուսաղեմում, Սուրբ Երկրում մարդիկ ուզում էին, այսինքն ծնունդը Բեթխեհեմում նշեին, բայց մկրտությունը Հորդանան գետի վրա պետք է արվեր, նույն օրը չէին կարող այդ ամեն ինչը անեն, դրա համար որոշեցին փոխեն օրերը փոխեն, բայց արդեն Եվրոպայում խնդիր կար, որ քրիստոնեությունը դեռ շատ չէր ներմուծվել քրիստոնյա, այսինքն ժողովրդի սրտերը, միտքը իրենց կյանքի մեջ, առօրյայի մեջ, ժողովուրդը դեռ դեկտեմբերի 25-ին տոնում էր արևի տոններ տոնում եւ մեծ խնջույք դիմակահանդես էին անում եւ այդ ժամանակ, այսինքն հեթանոսական դեռ բաները կար եւ եկեղեցին, որպիսի այդ ժողովրդի մեջից դուրս բերի այդ հեթանոսական տոները չէր կարողանում եւ որոշեց, որ Քրիստոսի ծնունդը եկեք դեկտեմբերի 25-ին անենք, որտեվ մեր Տերը արեգակ արդարության, ինքը Մարիամ Աստվածածինը դա արևելքն է, որտեղից ծագում էր արևը, դրա համար փոխեցին դեկտեմբերի 25-ին ծնունդը Եվրոպայում, այսինքն արևմուտքում սկսեցին տոնել եւ մկրտությունը տիրոջ հունվարի 6-ին եւ այդ դրանից քաջալերված Երուսաղեմում, Սուրբ Երկրում քրիստոնյաները սկսեցին այդպես տոնել։ Այսինքն դեկտեմբերի 25-ին ծնունդ, հունվարի 6-ին գնում էին դեկտեմբերի 25-ին Բեթխեհեմ էին գնում, հունվարի 6-ին գնում էին Հորդանան գետ։ Բայց հետաքրքիր ինչն է, հայ եկեղեցին մնաց հավատարիմ, որ նույն օրներ տոնում եւ ծնունդը եւ մկրտությունը։ Եվ ուրեմն երբ որ Քաղկեդոնը եղավ 451 թվականից հետո, իսկ միջև այդ դա նորմալ էր, ոչ մեկ իրարից չէր նեղանում, ոչ մեկի չէր վիրավորում, դատապարտում, ինչու եք դուք այդպես անում, որտեվ դեկտեմբերի 25-ը արևմուտքում դա քարոզչական, միսիոներական նպատակներով էր, իսկ այստեղ ուղղակի ծիսական նպատակներով եւ դրանից մեծ խնդիր չկա, որտեվ մեր եկեղեցու հայրերը միշտ էլ ասել են, որ Քրիստոս այսինքն ամեն օր է ծնվում, Քրիստոս ամեն օր խաչվում է եւ ամեն օր հարություն է առնում, կարևորը սերն է եւ այդ օրերը չեն եւ ինչպես Պողոս Առաքյալն է ասում իր թղթերից մեկում Հռոմեացիս 14 գլխի մեջ ասում է մեկ օրից վեր է դասում, իսկ մյուսը բոլոր օրերը հավասար է համարում, ամեն մեկը թող իր մտքի համոզմամբ վարվի, օրերը հաշվի առնողը տիրոջ համար է հաշվում առնում, իսկ օրերը հաշվի չառնողը տիրոջ համար հաշվի չի առնում, ով ուտում է տիրոջ համար է ուտում եւ Աստծուն գոհություն հայտնում եւ այլն։ Այսինքն կարևոր չի որ ինչ օրեր, բայց 5-րդ դարում Քաղկեդոնից հետո դա դառավ մի հատ կարևոր քրիստոսաբանական հարց, որ դա դառավ, որ եթե դուք դեկտեմբերի 25-ին չեք տոնում, ուրեմն դուք շեղված եք, դա սկսեցին Աստվածաշնչից բաներ բերել, ներմուծել, խոսքեր հանել, որ ճիշտը սա է, բոլորը ովքեր հունվարի 6-ին են տոնում, դա շեղված են եւ այլն, եւ ստիպված հայերն էլ սկսեցին պաշտպանվել եւ մեծ վեճեր էր տեղ ունենում եւ երբ որ քրիստոնյաները հայերը դիմում էին քրիստոնյաներին, որ օգնեք մեզի մուսուլմանական կամ օտար ազգերի արշավանքներից, մեր առջև դնում էին այդ պայմանները, որ ընդունեք դեկտեմբերի 25-ին ծնունդը եւ ընթացք եղավ մի քանի տասնյակ տարիներ, 100 տարի չափ եկեղեցին ստիպած ընդունեց այդ տոնացույցը, այդ օրերը տոնելու, միջև որ եկավ Հովանես Օզնեցին եւ սաղ վերականգնեց եւ միջև օրս հայ եկեղեցին հավատարիմ է մնացել, հունվարի 6-ին է տոնում։ Եվ երբ որ փոխեցին
Քրիստոսի ծնունդը դեպի դեկտեմբերի 25 բնականա փոխվեցին նաև բոլոր տոները, որը կապված է ծննդյան հետ։ Օրինակ, ավետումը դառավ մարտի 25-ին։ Տրնդեզը տյառն թառաչը դառավ փետրվարի 2-ին։ Հետո անվանակոչությունը տիրոջ, անվանակոչությունը, որը թլպատությունն էր, հունվարի 1-ին։ Այսինքն բոլորը ամեն բան փոխվեց։ Մենք դե մնացինք հունվարի 6 ծնունդ, անվանակոչությունը 13-ին հունվարի, ավետումը ապրիլի 7-ին, իսկ 5 տոմարով, եթե գանք 5 տոմարի, մենք դրան կանդրադառնանք, ուրեմն հույները տյառն թառաչը տոնում են 5 տոմարով, այսինքն հունադավան եկեղեցին է, ռուսները, հույները եւ այլն, փետրվարի 15-ին թլպատությունը, անվանակոչությունը հունվարի 14-ին, մենք Երուսաղեմում հունվարի 26-ին ենք տոնում, իսկ տյառն թառաչը փետրվարի 27-ին, ավետումը հույները տոնում են 5 տոմարով ապրիլի 7-ին, իսկ մենք այստեղ ապրիլի 20-ին, սենց մի հատ խառը խշտիկ բան է դառնում։ Ուրեմն քրիստոնյա աշխարհը, ինչպես հասկացանք, քրիստոնյա աշխարհը միջև 16-րդ դար միասին էր տոնում հուլիանական օրացուցով, տոմարով, եւ ինչպես ասեցի, Հռոմի պապը փոխեց, արևմուտքը կամաց-կամաց սկսեց եւ եկեղեցին եւ պետությունները փոխվել այդ տոնացույցի, բայց Երուսաղեմում արևելյան եկեղեցիները, հունադավան եկեղեցիները, հայ եկեղեցին, Ղպտի, Ասորի եւ այլն, բոլորը մնացին հուլիանական տոնացույցով սկսեցին տոնել։ Եվ միջև օրս։ Եվ երբ որ Հայաստանը դառավ խորհրդային Հայաստան, Հայաստանն էլ անցավ սովետի ժամանակ, նոր տոմարի, Գրեգորյան տոմարի եւ Հայաստան, կարծեմ 1918 թվականին ապրիլի 17-ը դառավ մայիսի 1, այսինքն փոխվեց, դառավ մայիսի 1 եւ Հայաստանում եկեղեցին էլ մայրաթոռը փոխեց, այսինքն օրացույցը սկսեց տոնել Գրեգորյան տոմարով, շարժվել Գրեգորյան տոմարով։ Իսկ Երուսաղեմում մենք ստիպված, որովհետև 1850 թվականներին այստեղ ստատուս կվո հաստատվեց սուրբ տեղերում գոյության վիճակ, երբ որ որոշվեց, որ ամեն մեկը իր տոնը երբ է անում, դա ֆիքսվեց, հաստատվեց, եւ դրա համար մենք կապված ենք բոլոր տոները այդ ստատուս կվոյի հետ կախված ենք եւ չենք կարող փոխել այդ բանը, մեծ խնդիր կլինի եւ մենք ստիպված մնացել ենք այդ հին տոմարի օրացույցով, բայց նորից ասեմ, որ այդ օրացույցը մեզ համար ավելի բոլորս որպես պետական մեր կյանքի մեջ գործածվում է Գրեգորյան օրացույցը։ Հիմա նայեք, ավելի որ հասկանաք, որտեվ 13 օր է տարբերությունը այսօրվա դրությամբ, այսօր ինչպես ասեցի, հունվարի 2-ն է, Գրեգորյան օրացույցով, այսինքն բոլորս հունվարի 2-ն է արթնանում ենք օրացույցը հունվարի 2-ն է, բայց եկեղեցական օրացույցի մեջ այսօր, երբ որ մենք բացում նայում ենք, այսօր դեկտեմբերի 21-ն է, դեկտեմբերի 21-ն է, վաղը դեկտեմբերի 22 կլինի, եւ երբ որ մոտենում է հունվարի 6-ը, հունվարի 7-ը դառնում է դեկտեմբերի 25, այսինքն այսպես է, դրա համար մենք եկեղեցուն այսօր Երուսաղեմում, ինչպես ասացի, եթե սխալվում եմ, ինձ ներեք, հետո կուղեմ, երբ որ եթե սխալ էր, կասեմ, դեկտեմբերի 21-ն ենք այսօր, մենք դեռ տակավին հետ ենք, բայց երբ որ գգա հունվարի 19-ը, հունվարի 19-ը Գրեգորյան օրացույցով, երբ որ բացում ենք հունվարի 19-ը, Հայաստանում հայ եկեղեցին աշխարհով մեկ, հունվարի 19-ին, չգիտեմ ինչ տոն է լինելու, այդ տոնն են
տոնելու, բայց մեզ մոտ հունվարի 19-ը մեր օրացույց է, որ բացում ենք եկեղեցական, նայում ենք հունվարի 6 է գրած, այսինքն Տիրոջ ծնունդը։ Նույնը հույների մոտ հունվարի 7-ը, դա Գրեգորյան օրացույցով այսօր նայում ենք հունվարի 7-ն է, բայց երբ որ նայում ես իրենց օրացույցով, այսինքն հուլիանական օրացույցով նայում ես, դա դեռ տակավին դեկտեմբերի 25-ն է։ Նույնն էլ հունվարի 14-ը, երբ որ լինի, մենք նոր տարին նոր ենք տոնում, այսինքն երբ որ 14-ը կլինի աշխարհը հունվարի 14-ը, մենք դեռ նոր հունվարի 1-ն ենք, նոր տարին ենք տոնում։ Մի քիչ կավա խառն է, բայց ինչ արած, հիմա այսպես է։ Հիմա նայեք, խորհրդային միության մեջ նոր տարին, էլ չեմ ասում Սուրբ Ծնունդը, վերացվեց, այլևս չէր տոնվում, եթե եկեղեցիներում մենակ, տներում, նույնիսկ ծառն էր արգելված, եւ 1936 թվականին պետությունը որոշեց հունվարի 1-ը որպես նոր տարի տոնել։ Որպես հունվարի 1-ը նոր տարի եւ բայց աշխատանքային օրեր համարվում եւ արդեն պատերազմից հետո 45 թվականից հետո որոշվեց որ դա լինի ոչ աշխատանքային օր, տոնական օրեր, հունվարի 1-ը եւ ավելի մարդկանց մեջ շեշտադրվեց որ մարդիկ խորհրդային միության մեջ տոնեն նոր տարին, այսինքն նոր տարուն կապեցին, որպեսզի այսինքն Սուրբ Ծնունդը չտոնվի, այսպես ասեմ։ Ուրեմն հետաքրքիր ինչն է, որ բնականը արևմուտքի ժողովուրդը, որը խորհրդային միություն չտեսան, իրենք մնացին հավատարիմ, ավելի շեշտը դրվում է Քրիստոսի ծննդյան վրա, նոր տարին այդքան կարևորություն չեն անում, ավելի դեկտեմբերի 25-ին են ամբողջ Եվրոպա աշխարհը եւ օրթոդոքս աշխարհն էլ հունվարի 7-ին է տոնում։ Ուրեմն հետաքրքիրը ինչն է։ Հայ եկեղեցու նոր տարին հնուց ի վեր եկել է դա Նավասարդի 1-ն է, որը համընկնում էր օգոստոսի 11-ին։ Այսինքն երբ որ օգոստոսի 11 է, դա Նավասարդի 1-ն էր, այսինքն նոր տարին։ Բայց ընթացքում դարերի ընթացքում տարբեր ազդեցություններից քրիստոնեական հարաբերություններից մեր նոր տարին փոխվում էր։ Մեկ հունվարի 1 եղավ, նույնիսկ նոր տարին եղել է մարտի 21-ից մինչև օգոստոսի 11, այդ ընթացքում ա եղել Սիմոն Երևանցին օրինակ իր ժամանակ հաստատեց, որ նոր տարին հունվարի 6-ին հենց տոնենք, հետո 20-րդ դարվա սկզբին նոյեմբերի 10-ից հետո ընկնող առաջի կիրակին սկսեցին նոր տարին տոնել, հետո նոր սկսում էր ծննդյան պահոց շրջանը։ Այսինքն տարբեր ժամանակ, տարբեր ձևի ի վերջո եկավ հաստատվեց, որ հունվարի 1-ն է նոր տարին, ծնունդն էլ հունվարի 6։ Այսօր այս է ինչ որ մենք ունենք։ Հունվարի 1-ին նոր տարվան պատարագ է արվում, դե հիմա ինչու է այսպես, ինչու է այնպես, սրա մեջ կարելի է խորհուրդ գտնել, որ այդ Ադամը դրախտի մեջ էր, այդ հունվարի 1-ը, այսպես ասենք, ինքը այդ բարեկենդանն էր, ուտում, խմում, վայելում էր, այսպես ասենք, բայց երբ որ մեղքի մեջ ընկավ, դրախտից վտարվեց, ինքը, ասենք, պահոց, այսինքն վիճակի մեջ գտնվեց, մինչև որ Քրիստոսի ծնունդը, որով իր գալը Ադամին փրկեց։ Ձևով կարելի է ասել, որ այսօր հունվարի 1-ին, երբ որ մարդիկ տոնում են այդ նոր տարին, դա Ադամի դրախտի մեջ գտնվելն է, իսկ հետո դրախտից, երբ որ դրախտից վտարվում է, Ադամը ընկնում է ողբի լացի մեջ, մինչև Քրիստոսի ծնունդը, այսպես ասենք, ու այդ ընթացքը, որ պահոց շրջան է լինում, հետո հունվարի 6-ին մենք տոնում են Քրիստոսի ծնունդը եւ այդ հաղթանակը, որ մեզ տրվեց։ Եվ ինչն է հետաքրքիր, այդ ծառը, որ զարդարում են, տարբեր բացատրություններ կա, մեկնություններ կա։ Այդ ծառը նաեւ կարելի ասել դա դրախտի կենած ծառն է, այդ խաղալիքները, որ վրանց կախված են, դա Ադամի առաքինություններն էր, շնորհներն էր Սուրբ Հոգու, որ Ադամը հետո զրկվեց, աստղը դա Քրիստոսի Բեթխեմի ծննդյան աստղն է, կարելի այսպիսի բացատրություն, մեկնություններ տալ, չնայած
մեր եկեղեցու մեջ, մեր ժողովրդի մեջ տարբեր ծառեր են զարդարել, Ձմեռ Պապի հասկացողությունը, չէ, մենք Ձմեռ Պապը ռուսական Ձեդ Մառոզն է, որ գալիս, կամ էլ արևմուտքում Սանտա Կլաուսը, որը Սուրբ Նիկolaus հրաշագործն է, այդ պատմությունն է գալիս, իսկ մենք ունեցել ենք մեր Ձմեռ Պապի Սանտա Կլաուսը, որի մասին մի հաղորդում ունենք Երուսաղեմացի բանաստեղծի Անուշ Նագաշյանի հետ 2024 թվականին մենք մի տեսահոլովակ պատրաստեցինք, որը այս վերջում կտեղադրեմ, կնայեք անպայման, այդ մենք մեր կաղանդը, ինչու ենք մենք կաղանդ տոն կոչում, նոր տարի, ամանոր, մեր Ձմեռ Պապինով է եւ այլն, ինչ սովորություններ կա, մենք ինչ ծառ ենք ունեցել, այդ ամենի մասին ես կտեղադրեմ այս տեսօրակի վերջում, դուք անպայման նայեք։ Նաեւ նշեմ, որ Երուսաղեմում, օրինակ, հայ եկեղեցին ինչպես է իր տոնացույցը տոնում, ինչ ենք անում։ Ուրեմն այս հունվարի 5-6 այս օրերին մեզ մոտ կարևոր տոներն են, դա Տիառն եղբայր եւ Դավիթ մարգարե, Զեբեդիա որդիների տոնն է, Ստեփանոսի տոնն է, Պողոս Պետրոսի տոնն է, որ այս օրերը մենք տոնում ենք ու միջև իսկ Հայաստան դեկտեմբերին է արվում, միջև հունվարի 1-ը, այդ օրերին այստեղ մեծ տոնական մեծ աթոռի տոնն է նաև լինում, այսինքն շքեղ sense տոնախմբություն ենք անում, հունվարի 14-ին կատարվում է պատարագ նոր տարվա, այսինքն հունվարի 1-ն է մենք այստեղ, ինչպես ասեցին, 14-ին պատարագ է արվում բոլոր տեղերում, հրեշտակապետած եկեղեցում մեզ մոտ մենք նարինջ ենք օրտում պատարագից հետո եւ բաժանում ենք ժողովրդին պատրիարքարանում պատրիարքայրն է նարինջը բաժանում պատարագից հետո օրինակ այդ սովորությունը վեհափառ հայրապետի կողմից Գարեգին II-ի կողմից հաստատվեց նռան օրտնեք գիշերը եկեղեցիներում նուռ է օրտնվում այդ նոր սովորություն է ուրեմն 18-ին առավոտյան մենք միաբանությամբ գնում ենք, այսինքն շքեղ sense գնում ենք դեպի Բեթխեհեմ, Բեթխեհեմում մեզ դիմավորում են հայ սկաուտները եւ օտար տեղացի սկաուտները, sense շքեղ մեզ ուղեկցում են երկեցողություն, զանգերն են հնչում, մենք բարձրանում ենք մեր հայոց Բեթխեհեմի ծննդյան տաճարի հայոց բաժինը Հետո իջնում ենք հրաշափառով, գեղեցիկ տոնախմբությամբ, երգեցողությամբ իջնում ենք տաճար եւ սկսում է արարողությունը նախատոնակով, ճրակալույցի պատարակով, վերջը մենք բարձրանում ենք նորից մեր վանք եւ դադար է լինում, հանգիստ է լինում, միաբանությունը ժողովրդը ընթրիք են, հյուրասիրում են մարդկանց ընթրիք է տեղ ունենում, հետո երեկոյան 7-ին իջնում ենք նորից 7-8-ին իջնում ենք նորից ներքև, արարողություն, ժամերգություններ, պատարագ է արվում, գիշերվա մեջ իջնում ենք այրի մեջ, երգվում է այդ շարականները, Փառքի բարձունը, սենց այրի մեջ, որտեղ Քրիստոս ծնվեց, այդ ժամանակ պատրիարքը ուղերձ է տալիս աշխարհին, հայ ժողովրդին եւ այդ ժամանակ ներկա են գտնվում Պաղեստինի պաշտոնյաներ, կառավարության, լինում է նախագահը կամ ուրիշները եւ այդ ժամանակ հեռարձակվում է հեռուստատեսությամբ, նկարանում են արաբական ալիքներ կան, վերջը միջև պատարագ է արվում, հետո ջրորդնեկն է արվում, հետո մի հատ էլ է պատարագ արվում, 3 պատարագ է արվում, առավոտյան միաբանությունը վերադառնում է։ Իսկ 18-ին Սուրբ Հարության գերեզմանի վրա պատարագ է արվում, գիշերն էլ 19-ին ջուրորդնեք է արվում, ջուրորդնեք է արվում տարբեր տեղերում, Յաֆա, Հայֆա եւ Սուրբ Հակոբ եկեղեցում առավոտյան ջուրորդնեք է արվում, հետո
26-ին միաբանությունը գնում է Տիրոջ գերեզմանի վրա, պատարագ է արում, տոնելով Քրիստոսի անվանակոչությունը, միաբանությունը վերադառնում է պատրիարքարան եւ օրհնում է տունորդնեք է անում պատրիարքարանում եւ միջև այդ կամ տնանից հետո հարմար մի օր է որոշվում, ավելի շաբաթ կիրակի, միաբանությունը գնում է նաև Հորդանան գետ, Հորդանանը, այսինքն գետն է օրհնում, այսինքն արարություն։ Այս ամենը ունեմ տեսահոլովակներում, ես ձեզ կտեղադրեմ, կնայեք, թե ինչպես ենք մենք այդ արարությունները անում։ Ուրեմն այդ ընթացքում մի հետաքրքիր բան կա, հունվարի 19-ին, դա հունվարի 6-ն է, չէ, Քրիստոսի մկրտության բոլոր քրիստոնյաները, բացի կաթոլիկներից, Հորդանանում անում են արարություն են, Հորդանան ջուրն են օրհնում, հետաքրքիր ինչն է, որ նորից շեշտեմ, որ հայ եկեղեցին է միայն հավատարի մնաց է այդ սովորությանը, ավանդությանը հունվարի 6-ին, նույնիսկ Ղպտի ասորի եթով բացի, որոնք մեր հետևող եկեղեցիներ են, քույր եկեղեցիներ, իրենք էլ են հունվարի 19-ին տոնում մկրտությունը, իսկ հունվարի 7-ին ծնունդը։ Նշեմ, որ հունվարի 7-ին Բեթխեմում մեր խորանների վրա Ղպտի եւ ասորին պատարագ է անում, իրենց ծնունդ են նշում, այսինքն Տիրոջ ծնունդը մեր պատարագները անում են մեր խորանների վրա։ Ինչ ասեմ, նորից շեշտեմ մեր հայրերը ասածը, որ Տիրոջ համար, այսինքն Տերը մեզ համար ամեն օր է ծնվում, կարևոր է, որ մեր սրտերում ծնվի, որ այդ սրտերը մեղքերից ազատ լինի, որ Քրիստոսը տեղ ունենա գլուխը դնելու։ Գիտեք, ցավոք սրտի դա խորհրդային միությունից եկած մի սովորություն է դարել, որ մարդիկ այդ օրը գիշերը 12-ին նստում ուտում են եւ այդ շաբաթվա ընթացքում այնքան կերակուր են պատրաստում, տեսակ ծախսեր են անում, նույնիսկ մարդիկ, որոնք ունևոր չեն, այսինքն դրան պարտքերի մեջ են ընկնում, որ այդ ամենը իրենք նոր տարին տոնեն, ամոթով չմնան, ցավալի է, դա հեթանոսական մի, ասենց ասեմ, սովորություն է, Սուրբ Գրիգոր Տաթևացին լավ բան է ասում է, նրանք են մուրում, աղքատության մեջ են լինում, որտեվ իրենց հայրերը, պապերը իրենց բաժին հացը կերան, ինչպես, այսինքն ասում է մի օր 10 օրվա հացը մի օրում կերան, այսինքն ինչ են կամ մարդիկ այնքան ծախս են անում, մի երկու օրվա համար դնում են սեղանին, պատրաստում են երևի մի ամսվա կերակուր են պատրաստում, ծախսերն են անում, այդքան հետո էլ շատ դեպքում ուտելիքը թափում են, դե որ մարդիկ ինչ թող սեղանը առատ լինի եւ այլն, հա, այդ նոր տարվա։ Երուսաղեմում մի ուրիշ սովորություն կա, ընտանիքները հավաքվում են, ոչ թե գիշերվա 12-ին են սկսում հաց ուտել, երեկոյան 6-ից 7-ից հետո պարզ ընթրիք են անում, մարդիկ ընտանիքով հավաքվում են, նշում են, շնորհավորում են իրար, բոլոր, այսինքն հարազատները, զավակները հավաքվում են ծնողի տան մեջ, այսպես ասեմ, եւ գիշերվա նույնը միաբանությունը պատրիարքարանում, պատրիարքի հետ մեր հոգևոր դասը միասին հավաքվում է ժամը տենց 7-8-ին, հա, միջև այդ ասեմ, որ սրահի մեջ, մեր մեծ սրահի մեջ տեղի ունի նոր տարվա հանդես, ժառանգավոր սաները հանդես են պատրաստում, ինչ-որ մի բեմականացում, երգեցողություն, շնորհավորանքներ, եւ դրանից հետո բոլորը գնում են իրենց տները հաց ուտելու, ժառանգավորները իրար հետ, պատրիարքարանը միաբանությունը իրար հետ, ընթրիք են անում, հետո ժամը 12-ին իջնում ենք մեծ բակ եւ զանգակների հողանջի տակ երգվում է Փառքի բարձունս, ծննդյան շարականներ են երգվում, այդ ժամանակ բոլոր ընտանիքները դուրս են գալիս եւ հետո բոլորը ցրվում են իրենց տաներով ու կյանքը շարունակվում է, նոր տարին սկսում է, այսպես ասենք, աղոթքով։ Այս սովորությունն է, այսինքն կարևորություն չի տրվում այդ ուտել խմելուն, այլ կարևորություն դրվում այդ աղոթքին։ Դրա համար դուք էլ փորձեք նավանդ այդ պահոտ շրջան է, այդ օրերին այդպես չտրվել որկամոլության,
այդ կերակուրները այդքան չծախսել, պարապտեղ այդքան մեծ գումարներ չծախսել, մտածելով հարևանը կարող է ծախսել իրար նախանձ աչք ծակել, այսինքն նախանձի այդ բաներով, որ կերակուրներ են անում եւ պատրաստում են։ Դա ցավալի է, որ հուսամ այդ բանը մեր մեջից կհելնի, որ այդ աղքատության վիճակից դուրս գանք, ինչպես Տաթևացին շեշտում է, որ իրենց հայրերը կերան իրենց հացը, այսինքն 10 օրվա հացը մի օրում կերան եւ հայրմերը, որ մենք ասում ենք, մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, այսինքն Տեր այն հացը, որ այսօր ես պետք է ուտեմ, այդ ինձ տուր, դրանով բավարարվեմ, այսինքն ոչ թե կներեք խոզի պես հենց ուտենք եւ այդ ինչպես Տաթևացին ասում է, մենք ասում ենք մեր ստամոքսը խոհանոց ենք դարձնում, այսինքն մենք Աստծո տաճար ենք, բայց խոհանոց ենք դարձնում, այդ ուտելիքներով լցնելով, փոխարենը աղոթքով մենք որկրամոլության մեջ ենք ընկնում։ Դրա համար մարդիկ կա այսպիսի բան են ասում, որ ինչպես տարին սկսես, այդպես էլ տարիդ կերթա, դրա համար շատերը դնում են հեթանոսական անհավատների բանա, գաղափար է, որ ինչպես սկսես, այսինքն խոզի պես ուտելով, որ ամբողջ տարին խոզի պես ուտես, սոված չմնաս, դե կներեք արտահայտության համար։ Դրա համար շատերն էլ այսօր հավատում են այդ չինական հորոսկոպներին, որ չեմ այսօր էշի, ձիու, խոզի տարի է, մարդիկ այդ հագուստներ են հագնում, իշուտ է գույնի համեմատուն արձաններ են դնում, ձիու, էշի, եսի ինչ, եւ ձգտում են չնեղացնել ձիերին, չգիտեմ, կամ այդ տարվա այսօր ասում են, այս տարի ձիու տարի է, ինչ-որ է, այսինքն սա հեթանոսական մի բան է, այսինքն ձեր տունը դուք դարձնում եք գոմ եք դարձնում կենդանիների, մեղքերի եւ այլն, դրա համար Քրիստոս չի գալիս, օրհնություն ձեր տան մեջ չի լինում։ Դրա համար խնդրենք մեր կյանքը փոխվի այնպես, որ Տերը գա մեր ընտանիքների, մեր սրտերի մեջ այդ խաղաղությունը բերի։ Դրա համար այդ ծննդյան ծնունդի հետ կապված եւ զատիկի հետ կապված հետո տունորտնեք է արվում, այսինքն երբ որ քո տան մեջ օրհնություն չկա, այսինքն Քրիստոսի անունը չի հիշվում, չի աղոթք չի արվում, օրհնություն չկա, այլ մեղք է, կենդանիների պաշտամունք է արվում, ձիու էշի պաշտամունք, հա, ըստ չինական օրացույցի, Քրիստոսի օրհնությունը չի կարա լինի, ինչքան էլ քահանա բերես 100 հատ քահանա սուրբեր բելես օրտնի, տունը չի օրտնվի, որովհետև այդ խաղաղությունը չկա, ատելություն է, որկամոլություն, նախանձ։ Դրա համար սիրելիներ փորձեք այդ խաղաղությամբ Քրիստոսով տոնեք։ Նայեք, իսկ գալով էլի նորից այդ հին նոր տոմար օրացույցների պարագային զատիկը ոչ թե 13 օր է իրարից տարբերվում, այս զատիկը ուրիշ ձև է հաշվարկվում, դա մարտի 21-ից հետո առաջին լիալուսինի կիրակին, որը մոտն է, այդ ձև են հաշվարկում տոնացույցը զատկական, դրա համար ոմանք նոր տոմարով, երբ որ մարտի 21-ը, դեռ հին տոմարով մարտի 8-ն է, այսպես ասեմ, հա, դրա համար երբ որ մարտի 21-ը լինում է հին տոմարով, ըստ այն են հաշվում զատիկը, դրա համար միշտ չի համընկնում, բայց քանի տարի մեկ իրար հետ բռնում է նույն օրն են տոնում, բայց այն նրանք հին տոմարով է, սա նոր տոմարով։ Մի քիչ խառն է։ Դրա համար քրիստոնյաները փոխարենը իրար հետ հաշտվեն, ցավոք սրտի ամեն մեկը գոռում կանչում է, ում տոնացույցն է ճիշտը, ում օրացույցն է ճիշտը, նույնիսկ հունադավան, այսինքն բուզանդական օրթոդոքս կոչված եկեղեցիների հավատացյալները ասում են, տեսեք, մեր օրացույցը ճիշտ է, որովհետև Աստված այդ օրը, լույսի օրը, ճրագալույցի պատարագից առաջ երկնքից կրակ է տալիս, ոչ թե նոր տոմարով է տալիս, մի քիչ պրիմիտիվ հիմար բաներ։ Ինչ ասեմ,
նորից կրկնեմ մեր հայրերը ասածը մեզ համար ամեն օր է Քրիստոս ծնվում եւ հարություն առնում կարևորը մեզ համար այդ օրերը չի կարևորը թե մենք ինչպես ենք ապրում ինչպես ենք մեր սրտերը բացում այդ սրտի մեջ մենք տեղ ունենք Քրիստոսին դիմավորելու թե ոչ սա է հարցը այսքանը սիրելի հարգելի բարեկամներ թող Քրիստոսի ծննդյան այդ լույսը խաղաղությունը թող իջնի մեր սրտերում այո մենք այսօր խաղաղություն ենք խնդրում մեզ թվում այդ խաղաղությունը պետքա լինի աշխարհում պատերազմ չլինի դժվարություններ չլինի տենց բան Քրիստոս չի խոստացել ինքը հակառակը ինքը ասել է պատերազմներ կլինեն տարբեր բաներ կլինեն երկրաշարժեր ինքը խաղաղություն նկատի ունի երբ որ եկեղեցում էլ խաղաղություն են տալիս եւ ցանկանում են խաղաղություն, դա հոգու եւ մտքի խաղաղություն։ Գիտեք, մարդ երբ որ մտքով խաղաղ է, ոչ թե անտարբեր անհոգ, այ խաղաղ է Քրիստոսով, ինքը առողջ կլինի, ինքը հանգիստ կլինի, օրհնությունը կտիրի։ Դրա համար այդ խաղաղությունն եմ ձեզ ցանկանում, որը Քրիստոս ասում է խաղաղություն եմ տալիս ձեզ եւ ոչ թե ինչպես աշխարհն է տալիս։ Իսկ աշխարհը խաղաղություն չի տալիս, ինքը մտահոգություն է տալիս տրտունջ է տալիս այսօրվա լեզվով դեպրեսիա, անկճվածություն է տալիս ինքը խաղաղություն չի կարա տա իսկ եթե խաղաղություն էլ է տալիս դա ինչ որտեղ մի ժամանակավոր մի պահի համար մի ակնթարթ ուրախություն մարդիկ խաղաղվում են ձևով մոռանում են այն ջահելամը որ գլուխը ավազի մեջ է դնում ինան թվում ոչ մի բան չկա այդպես էլ այդ աշխարհն է այդ խաղաղությունը տալիս մարդիկ ձևով մոռանում են թե ինչ իրականությունը ինչ է այդ պահով են ուրախանում եւ հետո քնում արտանում են այդ ամեն բան կորում է իսկ Քրիստոսի խաղաղությունը այդպես չի երբ որ քո սրտի մեջ է դու իրականությունը հասկանում ես դու ընկալում ես ինչ է կատարվում քո շուրջը բայց դու Տիրոջով խաղաղ ես այդ խաղաղությունն եմ խնդրում որ ձեր սրտերի մեջ լինի իսկ հայրերը ասում են ով որ խաղաղվի իր շուրջինները կխաղաղվեն դրա համար դու որ քրիստոնյա ես խաղաղվի Քրիստոսով խաղաղվի իսկ խաղաղությանը նպաստում է նաև մի բան իրար ներել երբ որ դու ներում ես այդ խաղաղությունը ինքն իրանել է գալիս իրար ներեք թշնամությունը ատելությունը ձեր մեջից հանեք թող Քրիստոսի ծննդյան այդ օրհնությունը լինի մեր ազգի վրա, ձեր վրա։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Իսկ հիմա դիտեք մեր այն 2024 թվականի տեսահոլովակը։ Մնաք բարով եւ խաղաղությամբ։ Դարեմուտ, նավասարդ, ձաղգմուտ, դարեկլուխ, դարինքլուխ, դարենոր, նոր դարի նորապեր գաղինտ եւ վերջապես արեմդահայրուս համար շատ ընդունված գաղանտ փարը այո այս բոլորը գաղանտ կնշանակեն որ նոր դարվա առաջին օրվան նշանակությունը ունի եւ ծնունդ արած է լատինական կալենդե փարեն անանյա շիրագացին իր դիեզերակիդություն եւ դոմար քիրքին մեջ կսե զինչ է գաղանտ եւ գաղանտիգոս գաղանտ ամսամուտ է եւ գաղանտիգոս նախասկսնակ օր դարվույն գաղանտսելով մենք անմիջապես կմտապերենք գաղանտի ծառը նվերներ անոր շուրջը այցելություններ նոր հագուստներ այս բոլորը շատ հինեն մեզի հասած սովորություններ են սակայն երբ եւ ինչպես սկսած են այս բոլորը մեզի կհետաքրքրե թե ինչպիսի բնույթ ունեցած է հայերուս կով ինչ զարդարած ենք ինչպես եւ երբ որոշած ենք որ երբ կսկսի նոր տարին Մինչև քրիստոնեության մուտքը Հայաստան եւ նոր դարին գապվիլը ծնունդին հետ մենք նոր դարին դոնած ենք նավասարդ մեկին, որ գհամընկնի օգոստոս 11-ին հետ։ Նշենք, որ նավասարդ մեկին նոյան դաբանը գանք արավ Արարատ լերան վրա
եւ իհիշադակ չրհեղեղեն փրկվելուն նոյ նահաբետ կբատվիրե իր որդիներուն, որ ամեն դարի այդ օրը իրարու վրա չուր սրսկեն, աղավնիներ թրցնեն եւ վարդի թերթիկներ նետեն։ Այսպես կշարունակվի մինչև Հայկ նահաբետ, որ նավասարդ մեգին գահախտե փելին եւ այդ օրվնե կհաստատվի փուն թվականը հայոց։ 2024 թվականը հայոց 4517 թվականն է։ Հետաքրքրականը այն է, որ Հայկ Օրիոն համաստեղության աստղերը նավասարդ մեգին մեկ քիզի վրա գշարվին դաթևի վանքին քարե քավազանին ուղուճյամբ։ Թարեր ետք, երբ մենք հերացել էինք Նոյի եւ Հայգի բաշտած աստուծմեն, նավասարդ մեկը գթարնա աստղիկ թիցուհին բաշտամունքին օրը։ Բացի չուր սրսկել է, աղավնի թրցնել է եւ վարդի թերթիկներ թափել է, այս տոնին հավաքված բազմությունը իր հետ կփերեր մեր երկրին հողով ու ջուրով հասունցած բարիկները, խաղողը, դանցը, թեղցը եւ այլ բդուղներ եւ գմաստակցեր գազմագերբված խաղերուն, մրցումներուն, երդասարտները ցույց կտային իրենց բազուկին, մտքին եւ հոգիին կարողությունները, ինչպես նաեւ փանաստեղծնիր փանաստեղծությունը կգարթար, երաժիշտն իր երաժշտությունը կնվագեր։ Նավասարտյան դոնական հավաքը գդեվեր մեկ շաբաթ, բնականաբար կպատրաստվեին նաև հատուկ գերագուրներ, ուտելիքներ, հայկական փերքով ջող սեղաններուն գլխավոր ուտելիքը գորգոտներ, որմով կպատրաստվեր ու մինչև այսօր թեր կպատրաստվի անուշաբուրը եւ կմնա հայկական նոր դարվան սեղանին զարդը։ Այսպես թիմավորած են նոր դարին մեր նախահայրերը։ Քրիստոնեություն ընդունել է առաջ, նոր դարին գաբելով քարնան քալուստին հետ նշված է նաև մարտ 21-ին եւ կոչված է Ձաղգմուտ։ Փաստորեն հայոց մեջ նոր դարին նշված է մարտ 21-ին, օգոստոս 11-ին, իսկ 18-րդ դարուն Սիմեոն Երևանցի կաթողիկոսի օրով Քրիստոսի ծննդյան օրը հունվար 6-ին։ 19-20-րդ դարուն նշված է նույնիսկ նոյեմբեր ամսուն մեջ, հիսնակ Պահոցեն առաջ։ Գրիգոր Դաթևացիեն հայտնի կդառնա, որ հայերս դարեմուտը կդոնեինք ծմրանը, այլև ոչ է առանց խորհրդո, որ հասյալ դոմարիս արմեզ, այժմ հեղանակս ծմերան գադարեմք ըսդարեմուտս մեր։ Հունվար 1 դարվան առաջին օրը հայ եկեղեցին դարին կսկսի սուրբ բադարակով։ Սակայն բարական նույնը չէր արևելյան Հայաստանի մեջ։ Անոր խորհրդայնացում են ետք նոր դարին եւ սուրբ ծնունդը դոնել արգելված էր։ 1936-ին խորհրդային միությունը հունվար 1-ը պաշտոնապես կնշե նոր դարի, բայց ան կմնա աշխատանքային օր։ Համաշխարհային երկրորդ պատերազմեն ետք վերջապես նոր դարին կհամարվի պաշտոնական տոն եւ արդեն ոչ աշխատանքային։ Կալով սփյուռքին անբահեց իրավանդություններն ու սովորությունները։ Գաղանթի գլխավոր զարդը գաղանթի ծառն է։ Եվրոպացիները 16-րդ դարուն սկսած են Եղևնին զարդարել որպես նոր դարվան ծառ։ Այսօր մենք ալ որդեգրած ենք այդ մշտաթալար ծառը, սակայն հին ժամանակներուն արևմտահայերը գաղանթի ծառը պատրաստած են ցիթենիի եւ խունգի ծառերու ջուղերով։ Հայ իրականության մեջ առանձնահատուկ է ծառի պաշտամունքը եւ զարդարանքը։ Շատ հին ժամանակներեն հայ զարդարած է գաղանթի ծառ, այդ եղած է խորհրդանիշը թրախտի մեջ գտնվող գենաց ծառին։ Ցավոք այսօր ցիթենիի եւ խունգի ծառերու ջուղերով չեն զարդարվիր մեր դուները, ինչպես ասինք, սփյուռքի մեջ արդեն շատոնց կզարդարենք Եղևնին, Փակատին ունենալով Փետրեհեմի աստղը, սակայն հիշենք, որ խորհրդային միության եւ բնականաբար սովետական Հայաստանի մեջ գաղանթի ծառը սկսան զարդարել համաշխարհային երկրորդ պատերազմեն ետք միայն եւ Փետրեհեմի աստղին փոխարեն Փակատին գլխավոր զարդներ մուրջ մանկաղով աստղնը։ Այսօր չափազանց ջող ու շրայլ են գաղանթի ծառին խաղալիքները,
Գոյությունն արդեն սպիտակ, արծաթակույն, ոսկեքույն ծառեր, գաբույտ ծառեր, բայց ինչով զարդարած էին գաղանթի ծառը հին ժամանակներուն, այդ շատ հետաքրքրական է, որովհետև անոնք բադահական զարդարանքներ չեն եղած։ Յուրաքանչյուր զարդարանք ունեցած է իր խորհուրդը, իմաստ դրված է անոր մեջ։ Գաղանթի ծառը գզարդարվեր միրգերով ու ճիրերով եւ մանավանդ խնձորով ու նուրով։ Բացի բդուղներեն, յուրաքանչյուր շրջան ունեցած է իր զարդարանքները։ Գախած են արագան եւ իքական սերերը ներկայացնող հայկական տարածներով բուբրիկներ։ Սովորություն եղած է նաեւ փոքրիկ ավելներ պատրաստել վրան բուբրիկով եւ գախել։ Ինչու ավել։ Ավելը մաքրության նշան է։ Անցնող դարիեն ամեն քեշփան ավլած են նորը մաքուր թիմավորելու համար։ Դատիվացին այսպես կբացատրե դարի բարին իմաստը, թե ան գտանի եւ գերտա։ Զիվասն այս կոչեմք դարի, որ զամենան գյանս մեր եւ հեշտությունս կենցաղույս ընտինքյան դանի եւ քնա եւ ոչ մնա արմեզ։ Գաղանթի ծառը զարդարելու բարդականություն մտչեր միայն, այդ արվեստի կորձ էր եւ կբահանջեր ստեղծագործական հոգի։ Այդտեղ յուրաքանչյուր դուն կամ զարդարող իր շնորհը գտներ։ Մեր հողին ու ճուրին ոչ միայն համով, այլև հարուստ բերքը, արատ փուսականությունը դեղ կդած են ծառին վրա։ Ուրեմն նոր դարիին միայն վերջին օրերը պատրաստվել կամ ծառը բերել վերջին օրը ու զարդարել բավարար չէր։ Նոր դարվան պատրաստությունը կսկսեր նոր դարիեն բավական առաջ։ Կորձը մեծ էր։ Ամիսներու ընթացքին հավաքած ու չորցուցած են զանազան բդուղներ, նուր, խաղող, սեղ, խնձոր, սերգևիլ, դանց, արմավ, թութ եւ այլն։ Յուրաքանչյուր բդուղ ունեցած է իր խորհուրդը եւ այդպես զարդարած են ու պատրաստած նաեւ նոր դարվան հայկական ջող սեղանները, չոր ու թարմ միրգերով, զանազան ընթերեններով, ընգույզ ու չամիչ, գաղին, բիստակ, շաքանակ, ձիրանի գորիզին, միչուկը, ծմերուգին գորիզը եւ այլն։ 7 թիվը հայերուս մոդը լալով խորհրդավոր թիվ, շատ մշրջաններ սեղանին 7 տեսակ միրգ ու ճիր դրած են 7 տեսակ ընթերեն։ Իսկ քանի որ նոր դարին Քրիստոսի ծնունդեն շաբաթը առաջ կուքա, այսինքն բահքի շաբթուն, հիմնական ուդելիքները, աբուրները կպատրաստվեին սիսերով, ոսպով, փրինցով, լոբիով, բլղուրով։ Սեղանը կհարստանար նաև անուշեղեններով եւ հատուկ նոր դարվան խմորեղեններով։ Մասնավոր կարևորությունն էր դարի հացը, նոր դարվան հացը եւ որքան ալ հաց գտնվեր դունը, նոր դարվան համար նորը պիտի թխեին, թթխմորը պիտի նորոգեին։ Հորս կողմին սեպաստացի լալով գհիշե մեծ մայրս կբատմեր թե նոր դարին իր հատուկ հացը ուներ, զոր անպայման կթխեին։ Անգերց լալու համար մորցած էի մանրամասնությունները, սակայն Հրանուշ Խարատյանի հայ ժողովրդական դոները քիրքին մեջ հանդիպեցա եւ անմիջապես հիշեցի գայձագի հացը, որ հատուկ նոր դարվան համար պատրաստվող հացն էր։ Ափսոս, որ փոքր էի եւ ավելի խորունգ չէ եղած հետաքրքրությունս։ Նոր դարվան պատրաստությունը բնականաբար ոչ միայն ծառն ու ուդելիքն էին, անգսկսեր բնականանին հիմնական մաքրությամբ, գնորոքեին քանթված հինցած մասերը դունին, ավելորդ անպետք իրերը գթափեին, դունը գարձես նոր շունչ կարներ, սպիտակեղենը ամփոխչությամբ կլվացվեր նույնպես բոլորը սպասկը, մաքրված դունը գզարդարեին նոր դարվան պատշաճ հարդարանքներով, նոր սկեսներ կգարվեին, իսկ եթե նոր ալ չլար, անպայման մաքուր եւ արդուկված։ Ընտանիքն ամբողջությամբ պիտի հավաքվեր ընթրիքի սեղանին շուրջ։ Բարի մաղթանքները պիտի հաջորդեին իրարու։ Փոքրերը իրենց հարկանքը մատուցելու համար պիտի համբուրեին դունին մեծերուն աչերը։ Նոր դարին չեկած պետք էր քեները, ոխերը, խռովությունները բոլոր վերանային։ Սերն ու հարկանքը, խինտն ու ուրախությունը պիտի թևաբարեին դունին մեջ, որովհետև գաղանթը ուրախ տոն է, եթե ոչ ամենաուրախ դոներուն մեջ։ Ինչպես կգարթանք
դարձյալ դատեվացի ինքով, թե ինչ խրադած են մեր հայրերը։ Վասն այն օրիկ սահմանեցին հարկն զորս զայս բատվել եւ մեծարել եւ ուրախ լինիլ հոգեվոր եւ մարմնավոր ուրախությամբ, որպես ասե մարգարեն, արեք սաղմոս եւ դուք օրհնություն աղաղագեցեք առ Աստված։ Ընթրիքեն ետք փոքրիկները գբդդեին դունեդուն եւ դուներուն դանիքներեն գգախեին իրենց կոդիներուն ամրացված քուլբաներ, որոնց մեջ մեծերը, այսինքն դատիկները, չամիչ, ընգույզ, բիստակ, գաղին, խնձոր եւ չոր բդուղներ գլեցնեին։ Փոքրիկները հավաքելով այդ բարիկները իրենք ալ գահավաքվեին ու միասնապար գմփոշնեին այդ բոլորը։ Շատ հավանական է, որ այսօր գաղանթի մեր զարդարանքներուն գարմիր կանաչ քուլբաները, որ կգախենք ծարին շուրջ կամ ով գրագարան ունի անոր վերը, հայկական հին սովորություն է, որովհետև գահավատանք գաղանթ բաբան ձխնելու իզեն իջնելով անոր մեջ պիտի տնե մեր նվերները։ Գաղանթի ուրախության մաս կազմած են նվերները միշտ, այսպես կսե նաև դատեվացին։ Իսկ վաս նավուրս խորհրդո, որ գադարեմք դարեմուդս եւ դարեգան, եւ ուրախանամք մարմնով եւ միմյանց բարգեւք եւ նվերք մատուցանեմք, զիմարմին ենք եւ հոգի, հոգվով շնորհագալեմք միմյանց եւ օրհնեմք եւ մարմնով նվերք եւ բարգեւք ընձայեմք իրերած։ Բայց ինչ գաղանթ առանց գաղանթ բաբա։ Եվ վերջապես ով է գաղանթ բաբան, որ այսքան ձերուկ ամեն դարի հիշիսային փևերեն աշխարի չափ նվերները շալգած գահասնի աշխարի 4 ծակերուն եւ նվեր գուդա փարիներուն աղվոր ձեծ մնալ չարերուն։ Սիրելի հետևողներ, ծանոթանանք հայ Երուսաղեմ հաղորդաշարին։ Անկեղծորեն գուզեմ խոստովանել, որ ես գահավադամ գաղանթ բաբային, որտեղ ինձի համար ամեն բանի առաջ ան փարուչյան գերբարն է, ան աղքադին, խեղճին, չունևորին, որփին, հույսն է կոնեդարին մեկ անգամ։ Եվրոպացիներուն կով գաղանթ բաբան հայտնի Սանտա Կլոզն է, որ Սուրբ Նիկողայոս հրաշագործի գերբարն է, որ այսօր ամբողջ աշխարհին մեջ մենք հայերս ալ որդեգրած ենք։ Սակայն հայ իրականության մեջ մենք ունեցած ենք Սուրբ Սահակ Բարթև մեծ կաթողիկոսին գերբարը, որ գայցել էր փոքրերուն եւ մեծերուն, խեղճերուն եւ աղքատներուն։ Ավանդությունը գսե, որ անոր մեծ բաբուկ կգոչեին, ան իր հատուկ նվերները ուներ ընձայելու, եւ ես ալ գաղանթ բաբային այս տարի գրգած նամակիս մեջ մեծ բաբուկին նվերները խնդրեցի, որոնք 7 խորհուրդ պատկամներ են։ Ուզեմ ցեզի գարտալ նամակիս փոխանցությունը։ Սիրելի գաղանթ բաբա, ամբողջ կյանքիս ընթացքին ամեն դար ես սպասած եմ քեզի։ Կարևոր չէ նվերս մեծ եղած է թե բզդիկ, ուզածս չէ եղած կամ երբեք չէ եղած, բայց ես սպասած եմ քեզի, որովհետև հավատացած եմ քեզի։ Գիտես չէ, մենք շատ դժվար օրեր կապրինք։ Շատ կմտածեմ, որ Հայաստանի ցինոտ լերներեն անցնելու ժամանակ հանկարծ մեր թրացիները չհարցակին եւ ինչպես անցած դարվան ընթացքին շատ բանարին մեզ մեր փոքրիկներուն մանկությունը խլեցին, մեր երիտասարդներուն կյանքը։ Հետո շատ կմտածեմ, որ մեր ապրած երկրին բادرազմական վիճակի մեջ ինչպես պիտի գրնաս քաղաք մտնել։ Ինչ լավ է, որ օթանավով չես կար, գիտես ինչու, որտեղ վերջերս չենք գնար վստահիլ օթանավներուն։ Իսկ երբ մոտենաս մեր վանքին, թեև հոսալ շատ աբահով չէ, բայց գաղանթ բաբա մի մտածեր այդ մասին, ապրին մեր տղաները, մեր հերոսները, ճիշեր ցերեկ կհսկեն եւ թուն լավ գիտես, որ մեր բահաբան Սուրբը, Սուրբ Հակոբը երբեք չի լքեր մեզի։ Ամենայն դեպս իմ խնդրած նվերս գիտես ինչ է, այն որ հայոց մեծ բաբուկը կպատկամեր, խաղաղություն, ազնվություն, իմաստություն, աշխատասիրություն, համեստություն, զուսպ ըլլալու ունակություն եւ փոխադարձ հարկանք եւ անշուշտ ամենակարևորը սեր եւ դարձյալ սեր։
Իսկ գալով Երուսաղեմին, սաղի մահայերուս, թե ինչպես կդոնենք նոր դարին, նախսեն, որ մենք հին դոմարով կնշենք հունվար 14-ին։ Այստեղ մեծ կարևորություն կդրվի եկեղեցական արարողություններուն, ավանդություններուն, որոնք բծախնդրորեն կկատարվին։ Եթե ուրիշ տեղեր նոր դարին եւ Սուրբ Ծնունդը արձակուրդի օրեր կհամարվին, Երուսաղեմի մեջ որքան ալ խորհրդավոր, որքան հոգեբարար, սակայն քեր հոգնածության օրեր են։ Կուզեմ ցեզի դերյակ պահել այն քեղեցիկ եւ խորհրդավոր ավանդության մասին, որ մինչև այսօր կգործե։ Մեծամասնությունը սաղի մահայության Գաբրի Սուրբ Հակոբ վանքին մեջ եւ շրջակայքը։ Հունվար 13-ին գիշերը ընտանիքի անդամները եւ բարեկամներ միասին ընտրել է նվերներ փոխանակել է ետք, երբ ես գիշերվան 12-ին գհնչեն Սուրբ Հակոբի զանգերը ավետելու նոր դարին, բոլորս ինչպես կսեն մեկ շնչով գվազենք վանքի մեծ փագը, ուր միապանությունն ու ժառանգավորները հավաքված երկեն շարականներ, արդեն վարված կլան Սուրբ Հակոբի եկեղեցվո քմփեցին խաչին լույսերը, բացառիկ է։ Մեկ ընտանիքի նման գողջակուրվինք, կշնորհավորենք իրարու եւ բարի մաղթանքներով, գաղանթի երգերով կդիմավորենք նոր դարին։ Զանգագեն ետք դունեդուն երգելով բդդելու եւ իրար շնորհավորելու սովորությունը կբահվեր թերևս մինչեւ 2 տասնամյակ առաջ։ Հունվար 14-ին բادرակ կմատուցվի Սուրբ Հակոբ եւ հրեշտակապետած եկեղեցիներուն մեջ եւ նարինջ կբաժնվի բոլորին։ Գաղանթի արիթով միությունները նվերներ կբաժնեն իրենց փոքրիկ անդամներուն։ Մեր մանկության եւ ինչու՞ չէ, մինչեւ այսօր իմ շատ սիրած գաղանթի երգերես մեկը գուզեմ ներկայացնել ցեզի։ Շատ հին երգ չէ, բայց մեր մանկության երգերեն է թերևս մեր ամենասիրած երգը։ Միայն ասեմ, որ թարգմանչած վարժարան ուսուցչական շրջանից, երբ նաև մշակութայինի պատասխանատուն էի եւ դարին քանի մթադրոն կներկայացնեինք, ամեն ցևով չանք կթափեի աշակերտներուս գաբելու մեր հայրենիքին, մեր լեզվին, եկեղեցին, ավանդություններուն, եւ եթե պետք էր, երկին բարերուն նորերը գավելցնեի, ինչպես որ այս երկին մեջ ալ ըրած եմ, որ ավելի դպավորվեր իրենց միտքերուն մեջ։ Դերևս շատերու տալ ծանոթ է այս երգը։ Գաղանթե այսօր ամանոր դարի ցայներ գլսվին երգի ու բարի ամեն դեղ ուրախ ամեն դեղ զվարթ քանզի ամեն դուն գդոնե գաղանթ ամեն դեղ ուրախ ամեն դեղ զվարթ քանզի ամեն դուն գդոնե գաղանթ ցայները գուքան մեր հայրենիքեն զանգեր գհնչեն սուրբ էջմիածնեն զանգեր գհնչեն եւ սուրբ Հակոբեն օրերն այս կանցնին գսե սուրբը մեծ օրերն այս կանցնին գսե սուրբը մեծ բաշտբան սուրբ Հակոբն գհսգեվերեն Գանցնին օրերը, մաղթենք խաղաղություն աշխարհին, մեր աշխարհին, խաղաղ երկինք մեր փոքրիկներուն, անգերձորեն հուզվեցա, որտև երբ գսեմ, թե
ամեն դուն ուրախ եւ զվարթ կաղանդ կդոնե, գիտեմ որքան դուներ այսօր այդ ուրախ զվարթ մտնոլորդը չգա, բայց բահենք մեր հավատքը, սիրելի հետևողներ, դիքան այդ օրերը մեր փոքրիկները ուրախ ու զվարթ կաղանդ պիտի դոնեն, մեր վանքը գանքում պիտ մնա, նույնպես մեր հայրենիքը։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։